Թվով 45 դիմումն է վերաբերել են հավատարմագրմանը, որոնցից 40-ը ներկայացվել են զանգվածային լրատվամիջոցների կողմից, խոսքը տեղական զանգվածային լրատվամիջոցների մասին է, եւ թվով 5 դիմումները վերաբերել են դիտորդական առաքելություն իրականացնելու համար հասարակական կազմակերպությունների հավատարմագրմանը։ Դրանցից 3-ը տեղական կազմակերպություններից են եղել եւ 2-ը միջազգային։ Որևէ դիմում չի մերժվել, բոլոր դիմումատուների դիմումները բավարարվել են եւ բոլոր դիմում ներկայացած ԼՄ-ները եւ կազմակերպությունները հավատարմագրվել են։ Թվով 6 դիմում է ներկայացվել ինքնաբացարկի վերաբերյալ, դրանք ներկայացվել են կուսակցությունների կամ կուսակցությունների դաշինքի ինտերական ցուցակում ընդգրկված թեկնածուների կողմից, ընդ որում 1-ը ներկայացվել է մինչև գրանցում իրականացնելը եւ հետեւաբար այդ կուսակցության ցուցակը գրանցվել է առանց այդ թեկնածուի տվյալների, թվով 5 դիմումներ ներկայացվել են հետագայում, այն ժամանակ երբ կուսակցությունները եւ կուսակցությունների դաշինքը արդեն գրանցված է եղել եւ բոլոր դիմումները բավարարվել են, այդ թեկնածուների տվյալները հանվել են կուսակցության կամ դաշինքի ընտրական ցուցակից։ Թվով 12 դիմում հանդիսացել են տեղեկատվության հարցում, դրանց մեծ մասը առնչվել է իրականում ընտրողների ցուցակներին, որտեղ պետք է քվեարկեմ, հասցես փոխել եմ արդյոք, նոր հասցես արձանագրված կլինի ընտրողների ցուցակում եւ այլն։ Նման հարցումները վերահասցեագրում ենք Հայաստանի Հանրապետության ոստիկանություն։ Մի մասը տեղեկատվության հարցումների վերաբերել էր նրան, թե ինչպես են բաշխվում վահանակները, որոնք տրամադրվում են նախընտրական նյութերի քարոշչական պաստառների փակցման համար, եւ դրանց վերաբերյալ է տեղեկատվություն տրամադրվել։ Մի մասն էլ վերաբերում էին ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների աշխատանքներին, նրանց կազմերին, գտնվելու վայրերին։ Ստացվել է թվով 18 դիմում, որոնցից թվով 7 դիմումը ներկայացվել է ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքի կամ նրանց լիազոր ներկայացուցիչների կամ նրանց ցուցակում ընդգրկված թեկնածուների կողմից, թվով 6 դիմում ներկայացվել է Երևանի ավականո ընտրություններին համատեղ դիտորդական առաքելություն իրականացնող հասարակական կազմակերպությունների կողմից, եւ թվով 5 դիմում ներկայացվել են քաղաքացիների կողմից։ 1 դիմումով նշվում էր, որ անհայտ անձիք են գրանցված հասցեում եւ քանի որ ընտրողների ցուցակներով զբաղվում է ոստիկանություն, ապա վերահասցեագրվել է այդ դիմումը։ 1 դիմումով պահանջվում էր պարզաբանել, արդյոք օրենքին համապատասխան են իրականացվել նախընտրական հիմնադրամներից կատարվող ծախսերը, այդ հարցերը առաջացել էին կուսակցությունների եւ դաշինքի կողմից տրամադրված հայտարարագրերը հրապարակելուց հետո, կենտրոնական ընտրական հանձնաժողովը միջոցները ձեռնարկել եւ արկատեղեկատվությունը դրա կապակցությամբ ներկայացրել է, ընդ որում մատնանշվել է, որ խախտում արկա չի եղել։ Մնացած դիմումները առնչվել են նախընտրական քարոշչության սահմանած կարգի պահպանմանը, որոնց դեպքում նյութերը կամ ուղարկվել են իրավապահ մարմիններին, մյուս դեպքերում որպես օպերատիվ լուծում պահանջող հարցեր կենտրոնական ընտրական հանձնաժողովը ձեռնարկել է միջոցներ պարզելու համար ներկայացված հանգամանքները, եւ արդյոք այդ հանգամանքներում արկային խախտումներ եղել է իրավիճակ, երբ օրինակ կենտրոնական ընտրական հանձնաժողովը արձանագրել է խախտում, սակայն միջոցներ ձեռնարկելու պահին խախտումը արդեն վերացված է եղել եւ դրա վերաբերյալ դիմումատուն իրազեկվել է։